Ֆինանսավարական բյուջետային հարցերի մշտական հանձնաժողովի հարգարժան պատգամավորներ, սիրելի ներկաներ, Հայաստանի և Գերմանիայի Դաշնային Հանրապետության միջև 23 թվականի նոյեմբերի 22-ին Երևանում կայացած միջկառավարական բանակցությունները դարձել են ըստ էության այս համաձայնագրի ձևավորման նախահիմքը և հաջորդ միջկառավարական հանձնաժողովը տեղի է ունենալու այս ամսվա վերջին Բեռլինում, որտեղ արդեն հուսով ենք, որ կամփոփենք, կավարտենք նաև նախորդ թիվ ձեռք բերված բոլոր համաձայնությունների իրականացումը, կարձանագրենք և կնախանշենք նոր շրջանի սկիզբ։ Այս քննարկումների ընթացքում հիմնական շեշտադրումը եղել է վերականգնվող էներգետիկայի, էներգոարդյունավետության, մասնագիտական տեխնիկական կրթության, ջրային ենթակառուցվածքների բարելավման, տարածքային կառավարման բարեփոխումների, տեխնոլոգիական ոլորտի համագործակցությունը և դրա շրջանակներում նաև ԳԴՀ-ի կողմից Հայաստանի Հանրապետությանը տեխնիկական և ֆինանսական աջակցության տրամադրումը։ Բանակցությունների արդյունքում ԳԴՀ-ի կողմից Հայաստանի Հանրապետությանը կտրամադրվի 84,6 միլիոն եվրոյի դրամաշնորհ և վարկ, մասնավորապես 69 միլիոն վարկ է և 69 միլիոն մի համաձայնագիր է, որի մեջ 3 միլիոնը ուրեմն դրամաշնորհ է, 66 միլիոնը վարկ և 15,6 միլիոն տեխնիկական համաձայնագրով արդեն դրամաշնորհներ են տրամադրվելու GIZ-ի միջոցով։ Կարճ ասած, եթե մի քիչ կարճ ներկայացնենք, IFW-ն տրամադրում է վարկեր, GIZ-ը դրամաշնորհային միջոցներով խորհրդատվություն, աջակցություն, որպեսզի այդ վարկերը արդյունավետ իրագործվեն։ Այս տարի 25 թվականի մարտի 31-ին, եթե կհիշեք, ԳԴՀ նախագահ Ֆրանկ Վալտեր Շտայնմայերն էր Հայաստան այցելել և այդ այցի շրջանակներում ես և գերմանական կողմից դեսպանը ըստ էության ստորագրեցինք Գերմանիայի և Հայաստանի միջև ֆինանսական համագործակցության մասին համաձայնագիրը, որը այնուհետև գնաց կառավարություն, համանդական դատարան և բնականաբար արդեն ներկայացվում է ազգային ժողովի դատին։ Հիմա մի փոքր ավելի մանրամասն ինչ է իրենից ներկայացնում ֆինանսական համաձայնագիրը։ Տեխնիկականը դեռ լրացուցիչ դա առանձին պատմություն է 15,6 միլիոն եվրոյի մասը, որը մի քանի օր առաջ ես կառավարությունում ներկայացրեցի։ 69 միլիոն եվրոն ինքը բաղկացած է երկու հիմնական փուլերից, առաջին փուլում 26 միլիոն վարկ, 2 միլիոն գրանտ, ուրեմն ծրագրի իրականացման խորհրդատվական ուղեկցող միջոցառումների համար և երկրորդ սա 0,89%-ով է վարկը տրամադրվում, սա շատ լավ գիտեք, որ մի քանի անգամ ավելի ցածր թիվ է, քան Հայաստանի Հանրապետության այս պահին պարտքի միջին տոկոսադրույքը, երկրորդը 40 միլիոն եվրո, ուրեմն սա էլ տրամադրվում է էլի 0,88% այս անգամ տոկոսադրույքով գումարած 6 ամսյա եվրոբոր, այստեղ 1 միլիոն եվրոյի է ուրեմն դրամաշնորհային չափը։ Ինչ ենք մենք այս ծրագրով իրականացնել։ Ի սկզբանե ծրագրի մեջ շատ մեծ բաղադրիչ է ունեցել արևային պանելների տեղադրում արտադրությունը, բայց հետագա նաև զարգացումները ցույց են տվել, որ սա ըստ էության արդեն ծրագրի կոմպոնենտ է միայն եւ ոչ ամբողջական մաս, հիմա արդեն մեծ շեշտադրում ենք դնելու կուտակիչ կայանների վրա, եթե կուտակիչ կայան գումարած արևային պանել այս համակարգն է աշխատելու, արդեն այդ կոմպոնենտի վրա ենք մեծ ուշադրություն դարձնելու, շատ կարևոր դերակատարում է այստեղ ստանալու երկրորդ կոմպոնենտը էներգոարդյունավետ ծրագրերի համար ՓՄԶ-ներին տրամադրվող վարկերը, որոնք որ էներգախնայող լուծումներ են փորձելու գտնեն արտադրությունների մեջ, մասնավորապես դա կարող է լինել եւ արտադրական տարածքների էներգախնայող համակարգերի եւ իհարկե սարքավորումների էներգախնայող համակարգերի, այսինքն սա արդեն էլի վերականգնվող էներգիա կամ
կանաչ տնտեսություն, ծախսարդյունավետություն այս տրամաբանության մեջ է լինելու։ Վարկերը տրամադրվելու են կենտրոնական բանկը արդեն տրամադրի այդ միջոցները մասնավոր ընկերություններին, այս դեպքում առևտրային բանկերին, որոնք էլ բնականաբար քանի որ հարմար միջոցներ են, ցածր տոկոսադրույքով ենթադրում ենք, որ նաև ցածր ավելի գրավիչ տոկոսադրույքներով էլ բնականաբար կտրամադրվի արդեն մասնավոր հատվածին եւ կուղղվի այս նպատակների համար։ Երևի թե այսքանը արդեն նշեցի, որ KfW-ի միջոցով է այս ամբողջ process-ը իրականանում։